Մի հարուստ մարդ մահացավ, եւ նրա հոգին հանդիպեց հրեշտակին։ Հրեշտակն ասաց. «Լավ, եկ, գնանք»։ Հարուստ մարդը հարցրեց. «Կարող եմ իմ փողերը վերցնել ինձ հետ»։ Հրեշտակը պատասխանեց. «Ոչ, դրանք կմնան կենդանիների համար»։ Հարուստ մարդը կրկին հարցրեց. «Կարող եմ իմ փառքը վերցնել ինձ հետ»։ Հրեշտակն ասաց. «Ոչ, այն կմնա միայն մարդկանց հիշողության մեջ»։ Այնուհետև հարուստ մարդը հարցրեց. «Կարող եմ իմ տունը վերցնել ինձ հետ»։ Հրեշտակը պատասխանեց. «Ոչ, այն կքանդվի եւ վերջում փոշի կդառնա»։ Աստվածաշնչում ասվում է. «Որովհետև ամեն մարմին խոտի նման է, եւ նրա ամբողջ փառքը դաշտի ծաղկի նման։ Խոտը չորանում է, ծաղիկը թափվում է, բայց Տիրոջ խոսքը մնում է հավիտյան»։ Ընկեր, եթե այսօր անտեսել ես քո հարաբերությունը Տիրոջ հետ, խնդրում եմ կանգ առ եւ դիմիր նրան։ Ցկտիր հետեւել նրա կամքին, որովհետեւ միայն այդպես կարող ես մտնել երկնքի արքայություն։ Եթե այս խոսքը դիպավ քո սրտին, խնդրում եմ գրիր ամեն, որպեսզի Տերը լսի մեր աղոթքը եւ մյուսները նույնպես արթնանան։